Երբ Չեյ Սիրոշյանը Instagram-ի էջում ցույց է տվել իր զբոսանքը ամուսնու Լևոն Քոչարյանի եւ երկու որդիների հետ, նշելով, որ Երևանում իր սիրած տարածքը Կասկադն է։ Հիշեցնենք, որ վերջերս երբ Չեյն տեսանյութեր էր հրապարակել, հայտնելով, որ սպասում է երրորդ երեխային։ Այնուհետև տեսանյութի միջոցով բացահայտեց փոքրիկ կեսերը՝ Սիրոշյան եւ Լևոն Քոչարյանը դուստր են ունենալու։ Նշենք, որ Սիրոշյան այն հայտիներից է, ով չի սիրում խոսել իր անձնական կյանքից, երբեք ցույցի տալիս իր որդիների դեմքը։ Երջույն եւ ամուսինը երբեմն հրապարակում են իրենց որդիների լուսանկարներն ու նրանց մասնակցությամբ տեսանյութեր, սակայն նրանց դեմքը քողարկելով։